Ոստիկանությունում շարունակվում է ինքնամաքրման գործընթացը։ Այս համատեքստում ձեռնարկված միջոցառումների շնորհիվ ստացված տեղեկության հիման վրա իրականացված ծառայողական քննության փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ ոստիկանության Իջևանի բաժնի համայնքային ոստիկաններից մեկը 2019 թվականի դեկտեմբերից 2020-ի հունվար ապօրինի ծառայատումների դեմ ուղղված միջոցառումների վերաբերյալ նախապես տեղեկություններ է հայտնել ապօրինի ծառայատումներ իրականացնող փայտանյութի ապօրինի վաճառքով զբաղվող և թույլատրելի սահմանաչափից ավելի փայտանյութ տեղափոխող անձանց, ինչի հետևանքով ապօրինի ծառայատումների դեմ ուղղված ոստիկանության միջոցառումները որոշ դեպքերում ցանկալի արդյունք չեն տվել։ Մասնավորապես, համայնքային ոստիկանը ապօրինի ծառայատմամբ զբաղվող անձին հայտնել է ոստիկանների գտնվելու վայրը, փայտածուխի արտադրությամբ զբաղվող անձանց նախապես զգուշացրել է ոստիկանության Իջևանի բաժնի ծառայողների հնարավոր հանկարծակի ստուգայցի մասին և հորդորել վերացնել փայտածուխը պատրաստելու համար նրանց կողմից թույլ տրված խախտումների հետքերը։ Փայտանյութի մշակման արտադրամասի սեփականատիրոջը նախազգուշացրել է ոստիկանների համայնք այցելելու մասին և հորդորել մինչ նրանց ժամանելը դադարեցնել արտադրամասի աշխատանքները։ Ոստիկանն իր ծառայության ընթացքում թույլ է տվել, որ քաղաքացիներն առանց ստուգման անշարժ պահակետով փայտանյութ տեղափոխեն։ Դրա համար նախնական պայմանավորվածություն է ձեռք բերել նույն բաժնի պարեկապահակետային ծառայության դասակի ավակ ոստիկանի հետ։ Նա տվել է խոստովանական բացատրություն և ներկայացրել դեպքերի վերաբերյալ մանրամասներ։ Նախապատրաստված նյութերն ուղարկվել են հատուկ քնչական ծառայություն։ Միաժամանակ, փոխգործակցելով ազգային անվտանգության ծառայության հետ, բացահայտվել է ոստիկանության մեկ այլ ծառայողի ապօրինություններ։ Ըստ քննության հայտնի նախնական տվյալների, ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության Իջևանի պահպանության բաժնի Վաշտի ոստիկանը զբաղվել է փայտանյութի ապօրինի վաճառքով։ Ծառայողական քննության արդյունքում պարզվել և հիմնավորվել է ոստիկանի կողմից Գանձաքար գյուղի հարակից տարածքից ապօրինի եղանակով ընկուզենի տեսակի փայտանյութ ձեռք բերելու և վաճառելու հանգամանքը։ Պարզվել է նաև, որ ոստիկանը և երկու քաղաքացիներ Բեռնատարով Խաչարձան անտարպետության տարածքից դուրս են բերել փայտանյութ, տեղափոխել և վաճառել։ Այս դեպքով ծառայողական քննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։